Համակարգում աշխատող բոլոր դատավորները, դատախազները, քննիչներն ու քրեակատարողական համակարգի աշխատակիցները բարևարկության ստուգում կանցնեն։ Կոռուպցիայի դեմ պայքարի այս նոր գործիքն ամրագրված է դատաիրավական բարեփոխումների 22-26 թվականների ռազմավարությամբ, որն այսօր հաստատեց գործադիրը։ Բոլոր տեղեկավարող Կարեն Անդրեասյանը 260 էջանոց փաստաթղթից առանձնացրեց ամենակարևոր կետերը։ Առաջիկա ամիսներին կգործարկվի հակակոռուպցիոն դատարանների հեռաստիճան շղթան։ Համակարգը պատրաստ է, օրենսդրական բազան կա, կադրային ու շենքային հարցերն են լուծված։ Շուտով կլուծվեն նաև դատական գործընթացների թվայնացման հարցերը, կներդրվի էլեկտրոնային արդարադատությունը։ Սա միայն չի վերաբերվում դատարաններին, սա նաև վերաբերում է քրեական արդարադատության ամբողջ համակարգին, նախաքննության մարմինների թվայնացմանը։ Այս ուղղությամբ, օրինակ, դատախազության հետ աշխատանքներում արդեն մոտ ենք, որպեսզի քննիչների և դատախազների ամբողջ գործընթացները թվայնացվեն և վարույթները միմյանց փոխանցվեն թվային եղանակներով։ Թղթաբանությունն ու քաշքշուկը կրճատելու նպատակով սկսվում է քաղաքացիական դատավարության թվայնացումը։ Մրցույթի հաղթողը կա, չզեկուցվող հարցերից մեկով գործադիրը 348 միլիոն դրամ հատկացրեց։ Փաստաբանները կկարողանան իրենց գրասենյակներից հայցադիմումներ ներկայացնել, միջնորդություններ ներկայացնել, ապացույցներ, գործընթացը ամբողջությամբ կարող է թվայնացվել, օրենսդրական նաև որոշակի լուծումներով կարող են նաև դատական քննություններ անցկացվել օնլայն, այսինքն առանց մարդու դատարան այցելելու կամ փաստաբանների դատարան այցելելու։ Նույն սկզբունքով օնլայն տարբերակով նոտարական ծառայություններից օգտվելն էլ հնարավոր կդառնա, ասաց նախարարը։ Բարեփոխվելու է նաև հարկադիր կատարման համակարգը, թվայնացվելու է սնանկության գործընթացում աճուրդների անցկացումը, բացառելով կոռուպցիոն երևույթները։ Դատարանների ծառայաբեռնվածությունն էլ թոթափելու համար կկիրառվի վեճերի այլընտրանքային լուծման համակարգը, կստեղծվի մասնավոր արբիտրաժային կենտրոն։ Այդ մասնավոր արբիտրաժային կենտրոնին պետությունը կտրամադրի բավական աջակցություն, որպեսզի հետո այդ կենտրոնը լիարժեք գործի ազատ պետությունից, անկախ պետությունից, և այստեղ լուծվելու են ոչ միայն մասնավոր ներազգային խնդիրներ կամ մեր երկրում գործող ընկերությունների կամ քաղաքացիների միջև վեճեր, այլև սա կարող է դառնալ տարածաշրջանային և միջազգային վեճերի լուծման հարթակ։ Կենտրոնի ստեղծումը վարչապետն էլ կարևորեց, հատկապես օտարերկրյա ներդրողների տեսանկյունից ասաց. վեճերը լուծելու համար կարող են մասնագետներ հրավիրել, հարցը տեղում կարգավորել։ Խոսելով բարեփոխումների արդյունավետությունից, Նիկոլ Փաշինյանը նկատեց, կան քննադատություններ, ինքն էլ է հաճախ դժգոհել ընթացքից, բայց միջազգային գործընկերներն այս հարցում այլ գնահատական են տալիս։ ԵՄ Արևելյան գործընկերության ծրագրի զեկույցում մեր երկիրը մի շարք ուղություններով, այդ թվում անկախ դատական համակարգ ունենալու հարցով առաջատար է, շեշտեց նա։ Շատ ծավալուն փաստաթուղթ է, և այդ ծավալուն փաստաթղթին մենք կառավարության նիստերում դեռ բազմիցս անդրադառնալու առիթ ունենանք, որովհետև տարբեր օրենքների նախագծեր պիտի ընդունենք, սրանից բխող կառավարության որոշումներ կլինեն և այլն, և այսպես շարունակ, բայց մի բան համոզված ենք, որ որակյալ ռազմավարություն ենք ստացել և հետևական քայլերով առաջ գնալու դեպքում մենք մեր լիդերությունը անկախ դատական համակարգ ունենալու մասնավորապես արևելյան գործընկերության պլատֆորմում ոչ միայն կպահպանենք, այլև կամրապնդենք։ Կարևորելով ռազմավարության ընդունումը, վարչապետն էլ ընդգծեց բարեփոխումների մի հսկա հատվածը ուղիղ կապված է թվային օրակարգի հետ։ Ասաց, առանձին վերցրած ոլորտներում թվայնացում տեղի ունենալ չի կարող, պետք է համակարգային աշխատանք լինի, անկյունաքարային սկզբունքը փոխգործելիությունն է։ Նախարարն էլ հավելեց, փոփոխությունները նախատեսվում նաև փաստաբանության դաշտում, սոցիալապես անապահով քաղաքացիներն անվճար իրավաբանական օգնություն ստանալու հնարավորություն կունենան, ռազմավարական կարևոր քայլ է նաև ԲԴԽ-ում կարգապահական որոշումների բողոքարկման հնարավորության նախատեսումը։ Նախագիծն առաջիկա ամիսներին կներկայացվի կառավարությանը, ապա ԱԺ-ին, նշեց Անդրեասյանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Մեկ այլ հարցով էլ 3 միլիարդ 107 միլիոն դրամ հատկացվեց Արագածոտնի, Գեղարքունիքի, Կոտայքի ու Տավուշի մարզերում նոր ձևավորվող պարեկային ծառայության համար 175 ամենագնաց մեքենա ձեռք բերելուն։ Գնումը կկատարվի մեկ անձից, Toyota Yerevan ընկերությունից, ասաց ոստիկանության պետը։ Վասարյանի խոսքով դեռ մայիսի 23-ին մրցույթ էր հայտարարվել, բայց մասնակից չէր եղել։ Ապա դիմել էին հանրահայտ ավտոապրանքանիշների հայաստանյան բոլոր պաշտոնական ներկայացուցիչներին, սակայն հայտարարված տեխնիկական բնութագրով մինչև նոյեմբերի 15-ը մեքենաներ մատակարարելու պարտավորություն ստանձնել էր միայն Toyota Yerevan-ը, ամբողջական կանխավճարի դիմաց։ Վարչապետը նկատեց, հարցը զեկուցվող է, քանի որ կան զգայուն ձևակերպումներ, թափանցիկ քննարկումը կարևորելով նա շեշտեց. Որոշումը կայացրել են ոստիկանության բարեփոխումների խորհրդում տեղի ունեցած մի քանի քննարկումների արդյունքում։ Մյուս ընկերությունները ընդհանրապես մեզ անհրաժեշտ ժամկետներում արձանագրում են, որ իրենք չեն կարող
մատակարարել մեքենաներ։ Խնդիրը ոչ միայն քանակի մեջ, այլև մեքենաների չափերի, փոխանցման տուփի տեսակի նաև գույնի։ Իսկ սկզբանե որոշված սպիտակը պահել չի հաջողվում, նշեց վարչապետը։ Մեր ընտրությունը հետևյալի մեջ է, կամ մենք կանգնեցնում ենք պարեկային ոստիկանության հետագա զարգացում, միջև մենք կունենանք մեքենաների շուկայում խնդրի լուծում, կամ մենք շարունակում ենք։ Մեր քաղաքական որոշումն է, որ մենք չենք կարող պրոցեսը կանգնեցնել։ Տնտեսական մեկ այլ որոշմամբ էլ 3 մարզի 27 բնակավայրում կվերանորոգվեն խմելու ջրի մատակարարման ցանցերը, կվերանորոգվեն կամ կկառուցվեն ամբողջովին նոր ջրի մաքրիչ կայաններ։ Ծրագիրը բավական մեծ է եւ նախատեսված է 22-ից 24 թվականներին իրականացնելու համար, որի համար կպահանջվի 6 միլիարդ 200 միլիոն գումար, դրամ գումար, բայց այս տարի հիմա մեզ անհրաժեշտ է հատկացնել 2 միլիարդ 468 միլիոն դրամ, որպեսզի պայմանագրերը կնքվեն եւ ծրագրերը սկսեն աշխատել։ Արարատի մարզում 2 քաղաք, Արտաշատում ու Մասիսում նաեւ 18 գյուղում կիրականացվի ծրագիրը, Գեղարքունիքում 5 բնակավայրում, Սյունիքում էլ Մեղրի եւ Ագարակ քաղաքներում։ 6.2 միլիարդից շուրջ 2 միլիարդը կուղվի հենց Մեղրու եւ Ագարակի ջրի մաքրման նոր կայանների կառուցմանը, հավելեց Ծանոսյանը, ըստ նրա ընտրված բոլոր բնակավայրերը Գվելյա ջրի սպասարկման տիրույթում են, վարչապետն նկատեց։ Գվելյա ջրի հետ մենք ունենք ընկած պայմանագիր, գործընկերային հարաբերություններ, իրենք ունեն պարտավորություններ, կառավարությունը ունի պարտավորություններ եւ համակարգ արդյունավետ կառավարելու համար մենք պետք է փոխադարձաբար մեր պարտավորությունները հնարավորինս ժամանակին եւ հնարավորինս ճշգրիտ կատարենք։ Արդյունքում իհարկե պետք է շահի սպառողը քաղաքացի։ Գործադիրը հաստատեց նաև 2016-ի քարորյա ու 2020-ի 44-օրյա պատերազմի մասնակիցները, որոնք գործազուրկ են, աշխատանքի տեղավորման հարցում կստանան աջակցություն։ Առաջին բաղադրիչով շահառուի համար մինչև 5 ամիս տևողության մասնագիտական ուսուցում կկազմակերպի կամ գործատուի մոտ, կամ նրա կողմից ընտրված ուսումնական հաստատությունում, կամ միասնական սոցիալական ծառայության կողմից առաջարկվող կազմակերպությունում։ Սովորելու ընթացքում շահառուին կտրամադրվի ուսման վարձի փոխհատուցում յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով կրթաթոշ նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով։ Վարչապետը հետաքրքրվեց, արդյոք 50,000-ը բավարար է ուսուցում ստանալու համար։ Իսկ եթե դեպքա, որ ուսման վարձը ավելին է 50,000-ից, մենք իրականում իրականացրել ենք նման փորձառություն ունենք եւ այս 50,000 դրամի ուրեմն չափով հնարավոր է լինում իրականացնել։ Չէ, նկատի ունեմ, մենք դիտարկենք, չլինի այնպիսի դեպք, որ ասենք մարդը սովորում է, ուզում է սովորի եւ 50,000-ը չի երիկում, որ ինքը սովորի։ Ըստ էության սրանք կարճատե վերապատրաստման ծրագրեր են եւ մենք կրթության գիտության նախարարության հետ համատեղ ենք սա քննարկել, ասենք տեսել ենք, որ այս վարձը բավարար է, որ վերապատրաստման ծրագրեր իրականացնելու համար բավարար է։ Երկրորդ տարբերակի դեպքում շահառուն 3 ամիս փորձաշրջան կանցնի գործատուի մոտ։ Այդ դեպքում պետությունը կփոխհատուցի նվազագույն աշխատավարձի չափով պրակտիկայի համար նախատեսված աշխատավարձը։ Իսկ երրորդ բաղադրիչով, եթե շահառուն միանգամից աշխատանքի անցնի, ապա գործատուն 300,000 դրամ միանվագ փոխհատուցում կստանա առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում։ Հարցը վարչապետը կարևորեց, ասաց. դիտարկումները ցույց են տալիս, պատերազմի մասնակիցները աշխատան գտնելու հարցում խնդիրներ ունեն, ու հենց նրանց այդ քննարկումների արդյունքում որոշվեց իրականացնել այս ծրագիրը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց նաև մոնիթորինգի իրականացման անհրաժեշտությունը, պարզելու համար, որքանով է արդյունավետ լինելու ներգրավվածությունը ու արդյոք դրա իրական հասցեատերերը թողնելու են գործազուրկի կարգավիճակը։ Անուշ Մուրադյան, Լուրեր։